Քելբաջարի շրջանի անարյուն հանձնմանը մնացել է 2, Լաչինի շրջանի անարյուն հանձնմանը 7 օր։ Կզրուցեմ ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Բարգավաճ Հայաստան խմբակցության անդամ Նաիրա Զոհրաբյանի հետ։ Բարև ձեզ տիկին Զոհրաբյան։ Բարև։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ուղիղ 2 շաբաթ անցավ այս ամոթալի փաստաթղթի ստորագրումից, բայց հանրային դիմադրությունը, հանրային արձագանքը այն չէ, ինչ ակնկալվում էր, ինչ պետք է լիներ այս կապիտուլյացիոն փաստաթղթից հետո։ Իհարկե հանրահավաքներ կան, նաև ձեր կուսակցությունն է նախաձեռնել որոշակի քաղաքական ակցիաներ, բայց հիմնական հարցը, որը ես լսում եմ, ասենք սպասարկման ոլորտի աշխատողներից, տաքսիստներից, վարսավիրներից, տաղավարներում, բակերում, հետևյալն է տիկին Զոհրաբյան, եւ դուք էլ դա հրաշալի գիտեք եւ դուք էլ եք լսել։ Բա եթե ոչ նա, ապա ով։ Պահո նախկին թալանչիները հետ չեն գալու։ Գիտեք, բոլոր նրանց, ովքեր նման հարցադրում են տալիս, ես ստիպված եմ շատ կոշտ ասել, բոլոր նրանք, ովքեր Նիկոլ Փաշինյանի կողմից Արցախը Թուրքի առաջ ծնկի բերելը, Արցախը դավաճանաբար հանձնելը, համարում են նորմալ, համարում են, որ այդպես էլ պետք է լիներ, իրենց խուլիգան ֆեյքերը փորձում են հանրային տրամադրություն խեղել, ասելով, որ Նիկոլ Փաշինյանը դրանով փրկել է 25,000 մարդու կյանք, Նիկոլ Փաշինյանը դրանով փրկել է Ստեփանակերտը, բոլոր նրանց ես համարում եմ հանցակից այս դավաճանական գործարքին ցեղասպանությունից հետո այն ինչ արեց Նիկոլ Փաշինյանը Հայաստանին, հայ պետականությանը, հայ ժողովրդին հասցված ամենածանր հարվածներ Նիկոլ Փաշինյանը դավաճան է։ Նիկոլ Փաշինյանի դավաճանությունը ապացուցեց նաև Մովսես Հակոբյանը ներկայացնելով կոնկրետ փաստեր, թե ինչ է արվել, երբ որ ասվել էր, որ պատերազմի առաջին օրերին լրակազմի համալրումը դադարեցվել է։ Երրորդ օրը դադարեցվել է։ Երրորդ օրը 1, երբ որ զգուշացվել էր, որ պետք չէ գներ սու 30-ներ, որոնք ընդհանրապես սելֆիի համար են։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ եթե դուք հարցնեք ճանաչելով Նիկոլ Փաշինյանին, թե ինչու այդուհանդերձ ինքը այդ սուերը գնեց, ես կպատասխանեմ, այո, միմիայն իր ընտանեկան սելֆիների համար։ Եվ այն մարդիկ, ովքեր Նիկոլ Փաշինյանը, գիտեք, Նիկոլ Փաշինյանը մեկ առավելություն ունի, եթե դա կարելի է համարել առավելություն, ատելություն, թշնամանք քարոզելու հարցում իրեն պետք է տալ Նոբելյան մրցանակակիր։ Ինքը շատ լավ կարողանում է մանիպուլացնել հասարակության մի հատվածի այդ իր ճղճղան ձայնով ասելով դղյակները թալան օլիգարխներ։ Ուրեմն ես հանել եմ կադաստրի պետ վարչությունից Հայաստանում կադաստրային արժեքով գրանցված ամենաթանկ դղյակի գինը $3 միլիոն։ Ինքը այդ սուերը, որոնք ինքը հրաշալի գիտեր, որ նրանք մարտական առաջադրանք չեն կարող իրականացնել, որտեղ ընդհանրապես բուտաֆորիա են, հատը արժեր $130 միլիոն։ Հիմա հարցը ուղղում եմ նրանց, ովքեր շարունակում են պնդել, որ Նիկոլ Փաշինյանը ճիշտ է։ $130 միլիոն Նիկոլ Փաշինյանը ծախսել է իր ընտանեկան սելֆիի համար։ Հիմա եթե դուք գտնում եք, որ այդքանից հետո Նիկոլ Փաշինյանը ճիշտ է, ուրեմն ցանկացած նրան, այդ թվում նաև կլինի իմ մերձավորը, կլինի իմ հարազատը, ով որ կասի, որ Նիկոլ Փաշինյանը, այն որ կազմակերպել էին հրապարակում այդ անամոթ լկտի ամբարո հավաքը, եւ արդեն իսկ մեկն էլ ասում էր եղբայրս միջև հիմա հադրութում է կռվում։ Մեկը ասում էր եղբայրը միջև հիմա հադրութում է, կռվում է, երբ որ պատերազմը ավարտված էր, արդեն հադրութում մեկ կրակոց անգամ չկար, բոլոր նրանք հանցագից են այս դավաճանական կապիտուլյացիոն գործարքի եւ պատմությունը տալու է բոլորի գնահատականը։ Ես ճանաչում եմ Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանը ուզում է ամեն ինչ անել, որ պատմության այս էջը շրջի չի կարողանալու, վաղը չենք լինի ես, դուք, ինքը միևնույն է, բայց պատմության մեջ իր անունը այլևս դաջվել է Պետրոս Գեդադարցի Մելիք Ֆրանգյուլի անվան կողքը։ Նայեք Վիկիպեդիան, դա էլ մեզնից կախված չէ, իրենք դա շատ արագ փոխում են։ Ես հիշում եմ, որ գրված էր Հայաստանի միակ առաջնորդն է ու մորոք տարածքներ են զիջվել, շատ արագ սրբագրեցին։ Այդպես էլ մնալու է պատմության մեջ։ Շատ լավ, Զոհրաբյան, մենք հիմա կգանք քիչ անց խոսենք ճանապարհային քարտեզին, 16 կուսակցությունների, թե ինչ եք դուք առաջարկում, հանրապետության նախագահն էլ նման առաջարկներ ուներ, ես գիտեմ, որ դուք նրան 2 հարց եք տվել, որոնց նա այսօր չի պատասխանել։ Բայց ինչ այդ, ձեզ եւ Լուսավոր Հայաստանին, 2 խորհրդարանական ընդդիմադիր խմբակցություններին մեղադրում են պայմանական ասած հանցակցության մեջ։ Ասում են, որ վարչապետը առաջին օրը եկավ խորհրդարան սեպտեմբերի 27-ին եւ թույլտվություն խնդրեց, ասաց, մենք գնում ենք մինչեւ վերջ այս պատերազմում։ Եվ դուք ասել եք այո։ Ուրեմն ստում են բոլոր նրանք, ովքեր նման հայտարարություն են անում։ Նիկոլ Փաշինյանի հերթական դեմագոգիկ
ոչինչ չասող ելույթներ ազգային ժողովում եւ ես ուզում եմ հիշեցնել երկու շատ վտանգավոր ձևակերպում, որ այդ ելույթի ժամանակ հնչեցրեց Նիկոլ Փաշինյանը։ Ես առաջինը գիտեմ ինչ պիտի ասեք, ինչ էլ լինի, մենք մեզ պարտված չենք ճանաչելու։ Եվ երկրորդ, որը երևի թե շատերից ուշադրությունից վրիպել է, հակառակորդին հաղթանակը հեշտ չի տրվելու, ուշադրություն դարձնեք։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը արդեն երևի թե գիտեր, որ ինչպիսի զոհերի գնով է ինքը հանձնելու Արցախը, բայց սեպտեմբերի 7-ին ինքը ազգային ժողովում ասեց շատ առանցքային նախադասություն, որը առ այս պահը որևէ մեկը չէր ֆիքսեր։ Ես այսօր հետ եմ տվել իր ելույթը այստեղ գալուց առաջ եւ ես ցնցվեցի։ Լուսավոր Հայաստանից Գևորգն էլ Գորգիսյան մի քանի օր առաջ այդ նույն արտահայտության վրա բոլորիս ուշադրությունը հրավիրեց։ Հաղթանակը հեշտ չի տրվելու։ Ես անկեղծ ասած երբևէ դավադրությունների տեսության կողմնակից չեմ եղել։ Ես միշտ մտածել եմ, որ այն ինչ անում է Նիկոլ Փաշինյանը, դա իր տգիտությունից է, դա իր ծայրահեղ պոպուլիստ եւ փառասեր լինելուց է, ինչը իդեպ փաստեց նաեւ իր զինակից հակից Լևոն Զուրաբյանը, բայց հիմա ես ինձ թույլ եմ տալիս ենթադրել, որ այս ամենը եղել է իսկապես նախապես ծրագրավորված։ Բայց դավաճանության մասին, որ պնդում եք Տիկին Զուրաբյան, իր աջակիցները եւ իմ քայլականները հենց Պուտինին վկայակոչելով են ասում, որ Փաշինյանը դավաճան չէ, Ալեն Սիմոնյանը Պուտինով փորձում է մեզ համոզել, որ նույն Ալեն Սիմոնյանը, որ Պուտինի ազգանման վրա, հիշում եք ինչ գրեհիկ, այսպես ինտերպրետացիաներ էր անում։ Գիտեք, ես երբևէ բարձր կարծիքի չեմ եղել իմ քայլականների ինտելեկտուալ պոտենցիալի մասին, բայց ինչ եք կարծում, ասենք, Ռուսաստանի նախագահը, ով Փաշինյանի եւ Ալիևի հետ ստորագրել է երակողմ համաձայնագիր, պիտի ասեր Նիկոլ Փաշինյանը դավաճան է եւ ի վերջո այո, Ռուսաստանի եւ Պուտինի համար Նիկոլ Փաշինյանը միգուցեև դավաճան չէ, ավելին Ադրբեջանի համար Նիկոլ Փաշինյանը ազգային հերոս է եւ դուք տեղյակ եք այդ նախաձեռնությանը, որ փորձում են հիմա իրենց Միլի մեջլիսում ներկայացնել նախաձեռնություն Նիկոլ Փաշինյանին Ադրբեջանի ազգային հերոս տալու։ Երեք ինչ հայտարարեց Ալիևը, հայտարարեց, որ դատապարտեց, հայտարարեց, մտահոգություն հայտնեց, որ Փաշինյանին ուզում են իշխանությունից հեռացնել ազգայնական, նացիոնալիստ ուժերը, որպիսի ուրեմն տապալեն Արցախի վերջնական հանձնման ճանապարհային քարտեզը եւ իրենք դա թույլ չեն տալու։ Նիկոլ Փաշինյանը բնականաբար Ադրբեջանի համար դավաճան չէ, բնականաբար Ռուսաստանի համար դավաճան չէ, ես էլ չեմ խոսում, որ Պուտինը ասես դավաճան չէ, բայց ներկայացրեց այնպիսի մի մեղադրանքների շարք, կներեք այդ բարիս համար դավաճան չէ, բայց հոկտեմբերի 20-ին առնվազն կարելի է կանգնեցնել պատերազմը։ Այո, բայց հոկտեմբերի 20-ին հնարավոր է կանգնեցնել պատերազմը։ Գիտեք, մեկ այլ կարևոր բան էլ Տիկին Զոհրաբյան, ժամեր առաջ մենք իմացանք, որ Ադրբեջանը միջազգային հետախուզում է հայտարարել Սեյրան Օհանյանի նկատմամբ ցեղասպանության համար իբր։ Եվ ցավով պիտի ֆիքսենք, որ Սեյրան Օհանյանին մեկ էլ Հայաստանում էին ենթարկում քրեական պատասխանատվության։ Եվ իրեն Ամբաստանյալ Օհանյան էին ասում, Ամբաստանյալ Խաչատուրով էին ասում, մեր բոլոր մարտական գեներալներին։ Կաթողիկոսին ասում են քաղաքացի Կտրիչ Ներսիսյան, սա իրենց այս ապազգային, ինչ ասեմ, ատելության, դագաղներով, սև լենտերով, ծաղկեպսակներով իշխանության եկած գործելավոճն է։ Բնականաբար, այո, նույն Ռուսաստանի նախագահը ասեց, որ հոկտեմբերի 20-ին հնարավոր էր կանգնեցնել պատերազմը Հայաստանի համար շատ ավելի շահեկան վիճակով, չտալ Շուշին պահելով հայկական ենթակայության տակ եւ ասեց, որ երբ որ Նիկոլը ազգային ժողովում էր, թե որտեղ էր բղավում էր, որ պատերազմի կանգնեցման ցանկացած ելքում Շուշին պիտի հանձնվեր առանց մարտի, Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ ստում էր։ Մեր ԱԳՆ-ի խոսնակն էլ հերքեց նրան, ասաց, որ նման պլան երբեք չի եղել։ ԱԳՆ-ի Զոհրաբ Մնացականյանը հերքեց, որ բանակցային որևէ փուլում Շուշին չի եղել բանակցային առարկա, ինչի համար անմիջապես Նիկոլ Փաշինյանը հերացրեց Զոհրաբ Մնացականյանին եւ բնականաբար, եթե հոկտեմբերի 20-ին Նիկոլ Փաշինյանը լիներ adekvat եւ չզբաղվեր սեփական եւ իր կնոջ էրատո ջոկատի հրամանատարի PR-ով, ապա մենք կունենայինք շատ ավելի քիչ տարածքային կորուստներ եւ բնականաբար, որ ամենածանրն է ինձ համար, որտեվ ես հիմա ես եմ որպես հանձնաժողովի նախագահ ամեն օր զբաղվում մեր ռազմագերիներով, մեր կորած զինվորականներով, մեր քաղաքացիական անձամբ, որոնց այսօր արդեն պատերազմը ավարտած առևանգում են։ Ես դիմել եմ այսօր Ռուսլան Մուրատովին, նամակով պաշտոնապես դիմել եմ, որպեսզի գնամ Արցախ, որպես հանձնաժողովի նախագահ, որտեվ ես ամեն օր ստանում եմ, այսօր էլ մի քաղաքացուց նամակ եմ ստացել, որ նախ ամենասարսափելի բանը գոյություն չունի Արցախի իշխանություն։ Արցախի նախագահ գոյություն չունի։ Երևի Արայիկ Հարությունյանը զբաղված է իր հեկերի էլեկտրոլարերը եւ չգիտեմ տրուբաները։ Կարատեի ֆեդերացիայի նախագահի էր ընդունում։ Մոնտաժենով Կարատեի ֆեդերացիա է ընդունում։
Գիտեք զարհուրելին ինչն է։ Արցախցիները այն գյուղերի, հա, ցանկը բերել եմ, այս պայդրությամբ ինձ մոտ 123 գյուղ կա, որ Նիկոլ Փաշինյանի դավաճանական պայմանագրով հանձնվելու է Ադրբեջանին։ Մարդիկ ադրբեջանցի զինծառայողներից են իմանում, որ գյուղը պիտի հանձնվի։ Վազգենաշենից տեսանյութը երեք տեսան, դա խայտարակություն է։ Վազգենաշենի օրինակը տեսանք։ Ես հիմա ուզում եմ հանդիպեմ, գնամ Արցախ, հանդիպեմ Մուրատովի հետ, որպեսզի խնդրեմ, որ այն գյուղերում, որտեղ տեղյակ չեն, ինձ զանգել են գյուղից, ասում են մեզ գյուղապետը ոչինչ չի տեղեկացրել, մենք չգիտենք, մենք ադրբեջանցի զինծառայողներից ենք իմանում, որ պիտի տեղահանվենք, գյուղը պիտի հանձնենք։ Մեզ նույնիսկ սահմանները չեն ասել վերջնական, ինչն է մնում մեր վերահսկողության ներքո։ Իհարկե չկա, մենք դրա համար ասում ենք, երբ որ Նիկոլ Փաշինյանի թիմը փորձում է խեղաթյուրել իրականությունը եւ Ռուսաստանին փոխանցել սխալ մեսիջներ, որ ահա ուզում են ինձ հեռացնել, որպեսզի գան մարդիկ, ովքեր այս համաձայնագիրը, այս չգիտեմ, համաձայնագիրը փաստաթուղթ է չեղարկել, հարգելի հայրենակիցներ, Նիկոլ Փաշինյանը ստել է իշխանություն գալուց, Նիկոլ Փաշինյանը ստել է падգամավոր եղած ժամանակ, Նիկոլ Փաշինյանը ստել է լրագրող եղած ժամանակ, Նիկոլ Փաշինյանը ստում է նաև հիմա որևէ քաղաքական ուժ, ցավոք սրտի այս պայմանագիրը, այս համաձայնագիրը չեղյալ հայտարարել չի կարող, բայց չեղյալ հայտարարելու մասին չէ խոսքը, խոսքը անորոշություններից օգտվելու մասին է։ Դա հնարավոր է Տիկին Զոհրաբյան։ Այո, բայց մենք ասում ենք համաձայնագիրը այնքան ականներ ունի իր տակ, որոնք ամեն րոպե ոչ հայանպաստ ականներ եւս, որոնք կարող են պայթել Հայաստանի ինքնիշխանության Սյունիքին, Մեղրիին վերաբերող, ահա այս գյուղերի սահմաններին վերաբերող, որ մեզ պետք է րոպե առաջ, օր առաջ պետք է նոր բանակցող, գիտեք ոնց եք պատկերացնում, ես հիմա հարց եմ ուզում տալ Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ, դու ոնց ես պատկերացնում նստես Ալիևի հետ բանակցությունների սեղանին, երբ որ Ալիևը, ինչ ասեմ, ես երբ որ Ալիևը քեզ ասում էր պիանի շուտ, խմած ծաղրացու, երբ որ Ալիևը եւ գիտեք արդեն ես երբ որ նայում եմ իր վրա հանված այդ անիմացիաները, հա, կոմիքսները, ես անհարմար եմ զգում, իմ սիրտը նաեւ ցավում է իր համար։ Այո, դա սարսափելի, ասում եմ նախաձեռնություն են ուզում, տեսակ, ներկայացնեմ Միլի Մեջլիս իրեն Ադրբեջանի ազգային հերոս տարի դեպ նախաձեռնության մասին, քանի որ Նիկոլ Փաշինյանը մեզանից խլեց մեր տոնը մայիսի 8-ը մեր երատոններից, հա, Շուշիի ազատագրումը մեզանից խլեց եւ այլևս մենք չենք կարողանալու մայիսի 8 տոնել, արդեն իմ փորձագետները, մեր փորձագետները պատրաստել են, առաջիկա օրերին ես ազգային ժողով ներկայացնելու եմ օրենսդրական նախաձեռնություն հիշատակի եւ տոների մասին օրենքում նոյեմբերի 10-ը Նիկոլ Փաշինյանի կողմից Արցախը հանձնելու օրը դավաճանության օր հռչակելու մասին եւ ես ակնկալում եմ, որ խորհրդարանը միաձայն կպաշտպանի նախաձեռնությունը ռազմական դրությունը վերացնի երկրից, դա էլ չեն անում։ Մատեսնիկ մի քանի օր անց նիստին կներկայանան մարդիկ։ Ես ուզում եմ հասկանալ, այո, մենք ներկայացրել ենք Լուսավոր Հայաստանի հետ միասին նախաձեռնություն 26-ին ռազմական, ուզում եմ հասկանալ ինչի համար է Նիկոլ Փաշինյանը պահում, այսինքն ես գիտեմ ինչի համար է պահում, որպեսզի օլիգարխների բանդաներով, որոնց այսօր ընդունել էր, հա, այն օլիգարխի, որին ինքը падգամավոր եղած ժամանակ ամենանողկալի, ամենազվարճալի էպիտետներով ձեռ էր առնում։ Սպանության մեջ էր մեղադրում Սամվել Ալեքսանյանը։ Սպանության մեջ էր մեղադրում, այո, հիշում եք, եւ իր թերթը ամբողջ օրը մեղադրում էր Սամվել Ալեքսանյանի սպանություն կազմակերպելու մեջ, այսօր ինքը մնացել է ահա այդպիսի մարդկանց հույսին։ Այսօր ինքը մնացել է այն լուսակերտի զինվորական չաստում մասովկա նկարահանող իբր առաջնագծից իջած զինվորական համազգեստը։ Նաեւ ձեր հասցեին անձնական վիրավորանքներ հասցնող։ Այո, իմ հասցեին անձնական վիրավորանքներ հասցնելու։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը իջել է, Նիկոլ Փաշինյանը գիտեք, ֆեյքերի թիվ 1 կուրատորն է Հայաստանում, այդ ֆեյք ինդուստրիայի ամբողջ սխեման մեր ձեռքին է։ Ես այդ ամբողջ սխեման ոնց է ֆինանսավորում, ովքեր են կատարողները, ամբողջը բնականաբար հույս ունեմ, որ առաջիկայում մենք կունենանք adekvat իշխանություն, որի լեյտմոտիվը, որի կոդը չի լինելու ատելությունը, ես ներկայացնելու եմ դատարան եւ այդ ամբողջը ներկայացված է նաեւ միջազգային կառույցների։ Շատ կարեւոր մի բան։ Օլիգարխները չեն կարողանալու Հայաստանից դուրս գալ։ Վիվարոյի Վիգեն, Խաչատուր Սուքյասյան, Սամվել Ալեքսանյան, այդ Սասի Արտակի ասում Սարգսյան, հիշեք, եթե ձեզ թվում է, որ հաջորդ իշխանությանը դուք գալու եք եւ առաջարկելու եք ձեր կեղտոտ ծառայությունները, ձեր ֆեյքերի բազան, իմացեք, դուք պատասխան եք տալու։ Ես քրեական օրենսգրքում նաև փոփոխություն եմ նախապատրաստում, ահա այս ֆեյք ինդուստրիայի գլավարների, իդեպ աշխատում եմ Բունդեստագի մեր գործընկեր падգամավորների հետ միասին, հիմա իրենք Բունդեստագում պատրաստում են նմանատիպ նախաձեռնություն ներկայացնել ֆեյքեր ֆինանսավորողների քրեական պատասխանատվության Որոշ տվյալներ կային, որ այն չինարեն հանդերձանքով, չինարեն գրված հանդերձանքով, որ իբր ոստիկանական զորք էր, բայց իրականում պարզվեց,
ասեց, որ օլիգարխների թիկնազոր էր, եւս ձեր նշած անձինք էին տրամադրել։ Միանշանակ, ուրեմն ես մի քանի օր առաջ արդեն հենց այդ օրը, երբ որ այդ չինական էմբլեմայով սև մասկաներով ատլետիկ սամուրայները, այսպես ասած, հա, նինձաները քաշքշում էին աղջիկներին, խաղաղ ցույց իրականացնող աղջիկներին, ես գրավոր դիմել եմ ոստիկանապետին եւ ԱԱԾ պետին, պահանջել եմ ինձ ներկա, ոչ, առ այս պահը չունեմ պատասխան, ինչպես նաեւ առ այս պահը չունեմ պատասխան, երբ որ փոխվարչապետը հայտարարեց, որ Հայաստան հիմնադրամի պատերազմի համար մեր սփյուռքահայերի, մեր հայրենակիցների կողմից հանգանակված 170 միլիոն դոլարի մի մասը հիմնադրամի սորոսական ղեկավարը նվիրաբերել է կառավարությանը։ Դիմել եմ այդ ղեկավարին, Հայաստան հիմնադրամի եւ առ այս պահը նրանից եւս որևէ պատասխան չունեմ։ Շատ լավ, Զորաբյան, փաստաթղթի հետ կապված, Երակոմ համաձայնագրի հետ կապված, շատ կարևոր մի բան, տեսեք, Նիկոլ Փաշինյանի հրաժարականը ինքը ավելի շատ քաղաքական եւ բարոյական հարթությունում է, հասկանալի է, որ այս փաստաթղթի տակ ստորագրած առաջնորդը քաղաքական ուժերի եւ ժողովրդի մեծամասնության պատկերացմամբ պիտի հեռանա, նա պարտված է։ Բայց տեսեք, իշխանությունը ինչ է ասում, ասում է ով էլ գա հիմա, եթե նույնիսկ մենք հիմա գնանք, դուք էլ այս փաստաթղթում որևէ բան չեք կարողանալու փոխել։ Ճիշտ է, անորոշություններ կան, բայց եկեք հասկանանք զուտ իրավական առումով, եթե հենց հիմա արտահերթ ընտրություններ են կազմակերպվում, գալիս է այլ բանակցող, դեկտեմբերի 1-ին մենք Լաչինից դուրս են գալիս, 2 օրից դուրս են գալիս Քելբաջարից, հնարավոր կլինի որևէ բան փոխել։ Նախ, միջև արտահերթ ընտրությունները, Նիկոլ Փաշինյանը պիտի օր առաջ հեռանա, եկեք արձանագրենք, Նիկոլ Փաշինյանը չի կարող լինել համաշխարհային պատմության մեջ այն եզակի լիդերը, որը նման խայտարակ, դա դեմ է քաղաքագիտական, դա դեմ է քաղաքակրթական, դա դեմ է պատմական բոլոր օրինաչափություններին, ինքը լինելով ոչ ադեկվատ անձնավորություն, փորձում է լինել այդ բացառությունը հենվելով օլիգարխների բանդաների վրա, իր համար ինքը ստեղծեց 2.5 տարի ատելության վիրտուալ իրականություն Facebook-ում, ինքը կարծում է, որ Facebook-ում, եթե ինքը հաղթել է նաև եւ հիմա կյանքում այդպես չէ, Նիկոլ Փաշինյանը հեռանալու է։ Դա ընդհանրապես կար ժամանակի հարց է։ 6 ամիս ուզում է ճանապարհային քարտեզը ներկայացնել։ Դա իրեն է թվում։ Այդ ասեմ մի դեպ ճանապարհային քարտեզի հասցեատերը ոչ ես եմ, ոչ դուք եք, ոչ ժողովուրդն է։ Ճանապարհային քարտեզ ունի մեկ հասցեատեր։ Դա իր թիմակիցներն են, ովքեր հասկանում են, որ Նիկոլ Փաշինյանը գնալու է, որպեսզի թիմակիցներին պահի իր կրունկի տակ, իդեպ սպառնալիքներից բացի, իմ քայլի բազմաթիվ падգամավորներ արդեն դիմել են նաև նրանցից մեկ օմբուդսմենին, ինձ նաև որոշները դիմել են, որ այսպես հա, որոշ падգամավորներից եւ որոշ քրեացին տարերից իդեպ նույն Նիկոլ Փաշինյանը, որ նախաձեռնություն բերեց քրեական ենթամշակույթի դեմ պայքարի, հիշում եք, Բադասյանը ոնց էր իրեն ճղում, որ քրեական ենթամշակույթը պիտի վերանա, քրեական էլեմենտների միջոցով սպառնում են իմ քայլի падգամավորներին, որ եթե մեկը համարձակվեք, ընդհուպ կյանքի սպառնալիքով, որոնցից մեկը դիմել էր օմբուդսմենին, Նիկոլ Փաշինյանը հեռանալու է, դա չի քննարկվում, ճանաչելով իրեն, ինքը ամեն ինչ անելու է երկրում քաղաքացիական պատերազմ հրահրելու, հիշում եք, նոյեմբերի 11-ի իր կոչը Սպասում եմ ձեզ Երևանում, միասին կլուծենք մնգստացողների հարցը։ Հողերը հանձնեցին նրանք, ովքեր 30 տարի թալանեցին, գիտեք, 20 տարի է սիրում կներեք, հա, այդ իր այդ անադեկվատ, այդ իր կներեք կոպիտ բարի համար, այդ իր լոլոները, որ արդեն ուղակի նույնիսկ իր զոմբի կներեք այդ բարի համար, որտեղ դա տերմին է դարել, հա, արդեն երևի թե քաղաքական, քաղաքակրթական, նույնիսկ իրենց համար են ծիծաղելի։ Իշխանության հերացման ճանապարհային քարտեզը 16 կուսակցությունները հրապարակել են, թեև դրանում բավական շատ անորոշություններ կան, այսինքն պետք է ի վերջո փորձենք հասկանալ, որ եւ ֆիքսել, որ այս գործիքակազմով Տիկին Զոհրաբյան շատ մարդ չի հավաքվում, հրապարակում սակավամարդ է, ազատության հրապարակում։ Դա ապակենտրոն պայքար չէ, Հայաստանի մյուս բնակավայրերում մենք չենք տեսնում այդ քրիտիկական զանգվածը։ Դաշնակցական մի քանի տասնյակ երիտասարդ փորձեցին փողոց փակել, բայց դա ուժով կասեցվեց ոստիկանության կողմից։ Եվ տպավորությունն այն է, որ այս հանրային ճնշումը շատ հեռու է քրիտիկական կետից, որ Նիկոլ Փաշինյանը մտածի հրաժարականի մասին։ Սիրելի Դավիթ, Նիկոլ Փաշինյանը հեռանալու է։ Ես հրապարակում եմ որպես Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ, ես հրապարակում եմ նաև որպես քաղաքացի, որովհետև ես իմ արժանապատվությունը, իմ երեխայի, իմ ծնողների, իմ հայրենիքի արժանապատվությունը Նիկոլ Փաշինյանը հավասարեցրել է, սարքել է ջնջոց։ Հիմա եթե մարդիկ իրենց տանը նստած մտածում են, որ Նաիրա Զոհրաբյանը, Գագիկ Ծառուկյանը, չգիտեմ, Դաշնակցությունը, Գևորգ Պետրոսյանը, Միքայել Մելքումյանը, մեր մյուս գործընկերները իրենց փոխարեն պիտի վերականգնեն մեր արժանապատվությունը, ապա սխալվում են։ Այո, իրենք չեն համարում, որ մեր արժանապատվությունը ոտնահարված է։ Ես գիտեք, ես այդպես չեմ կարծում։ Ես այդպես չեմ կարծում։ Հակառակը համարում են, որ զորք փրկվեց, որ մենք նվազագույն կորուստներով դուրս եկանք։ Դա շատ փոքր հատված
զբաղվածն է այդ ագրեսիվ մարտնչող փոքրամասնությունն է, ովքեր ուղղակիորեն մի մասը իսկապես անհարմար է զգում, որ սատարել է Նիկոլ Փաշինյանին, հիմա չի ուզում ընդունել իր սխալը։ Գիտեք, այդ թվում շատ մտավորականներ իդեպ կան այդպիսիք։ Այո, շատ մտավորականներ, դե մեր մտավորականության մասին եկեք ես իմ կարծիքը չասեմ, գլուխս խոնարհում եմ իրական մտավորականների առջև, բայց մեր մտավորականները ինչպես բոլոր իշխանությունների կողքից չես տված կանգնած են եղել, հիմա էլ մտածում են Նիկոլ Փաշինյանը հեռանալու է, դա չեն քննարկում, բայց Նիկոլ Փաշինյանը շանս ունի, դեռևս շանս ունի հեռանալու անցնցում, որովհետև միևնույն է, ինքը չի կարողանալու լրացնել այն ծնողներին, ովքեր հիմա մենք նայեցինք Պաշտպանության նախարարության դիմաց փնտրում են իրենց զավակներին, որոնցից շատերին ես վաղը հանդիպելու եմ, գերիների, ռազմագերիների ծնողներին։ Նիկոլ Փաշինյանը չի կարողանալու լրացնել այն մարդկանց, ովքեր ասելու են լավ, որ հոկտեմբերի 20-ին հնարավոր էր կանգնեցնել քո ընտանիքի PR-ի համար, կամ միայն նրա համար, որ դու տանես, կներեք, ինչպես արդեն նաև հրապարակում եղավ, հա, Իսկանդերով խփես Շուշին, հա, պարզ խոսանք, որի արդյունքում նաև տեսանյութը տարածվել է արդեն։ Տեսանյութը արդեն տարածվել է, մենք գիտեինք, բայց լռում էինք, մինչև տեսանյութը տարածվի, հա, խփես Շուշին, որի արդյունքում եղան էլի անմեծ զոհեր։ Եթե Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ ինքը կարողանալու է իր մշտական դեմագոգիայով, իր մշտական պոպուլիզմով, թալանել են նախկինները, թալանը, օլիգարխները, ախրանիկները, կարողանալու է իր մշտական այդ մանիպուլյացիոն, հա, այդ ինչ ասեմ, այդ մանտրայի նման կրկնվող այլևս ձանձրալի եւ տխմարագույն կոդերով մոլորեցնել հասարակությանը չի հաջողվելու։ Եթե հիշում եք ազգային ժողովում, իդեպ ասեմ նաև այնքան քինախնդիր մանր անձնավորություն է, որ անգամ հիմա, երբ որ մեզ իսկապես օր առաջ պիտի փրկել այն ինչ մնացել է Արցախից, մարդը ազգային ժողով մտցրել է կրկին Գագիկ Ծառուկյանին, այս անգամ էլ մանդատից զրկելու հարցը եւ վաղ ազգային ժողովը պիտի քննարկի։ Պարոն Փաշինյան, ինչ էր ասել ձեզ Գագիկ Ծառուկյանը։ Հիշում եք, որ ազգային ժողովի ամբիոնում, երբ որ դուք գլխավոր դատախազին տվել էիք տխմարագույն մի հատ տեքստ առանց որևէ հիմնավորման, ինչ ասեց մարդը, ասեց լավ, եթե իմ ձերբակալելով, ինձ անձեռնմխելիությունից զրկելով Արցախի հարցը լուծելու եք, նույնը ասեց ԱԱԾ մտնելուց արեք, տվեցիք այդ հարցերի պատասխանը, ինչի եք ստիպում դատարանին, ինչի եք ստիպում ձեր իմ քայլական падգամավորներին դառնալ հանցակից ձեր կատարած հանցագործության, վաղը միգուցե եւ ձեզ կտան որոշ երկրներ անվտանգության երաշխիք դուք կփախնեք։ Այդպիսի տվյալներ արդեն կան, առնվազն 3 իմ քայլական падգամավորի մասին ասում են, որ լքել են նրանք Հայաստանը, մի մասն էլ հրաժարվում է դիվանագիտական անձնագիրը հանձնելուց։ Այո, հրաժարվում են, այո, բայց մենք պիտի ամեն ինչ անենք, որ որևէ մեկը չլքի երկիրը, հասկանում եք, որտեղ նվազագույնն է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, Նիկոլ Փաշինյանը եւ իր կինը, այո, որովհետեւ նա չուներ առաջի աստիճանի գաղտնիության տիրապետելու, դա կոչվում է առաջի աստիճանի գաղտնիության տիրապետելու իրավունք, չուներ տիրապետելու իրավունքի վերջո, պիտի պատասխան տա, թե ում թույլտվությամբ է ինքը եղել բունկերում տիրապետելով, մենք ստորագրել ենք փաստաթուղթ, երկրորդ աստիճանի, ես падգամավորս գաղտնիության տիրապետելու ինքը չուներ ստորագրած եւ այն մարդը, ես կարծում եմ տվյալ դեպքում դա եղել է Արայիկ Հարությունյանը, դատարանի առաջ պիտի պատասխան տա, թե ինչու է այդ տիկինը գոսպիտալներում զինվորների կողքը, զինծառայողների, զոհվածների, ռազմագերիների խնդիրներով զբաղվելու փոխարեն ինչպես անում է ցանկացած adekvat նորմալ առաջիկին, բունկերում էր կամ ասենք այսպես ասած VIP առաջնագծում սելֆիներ էր անում։ Նիկոլ Փաշինյանը հեռանալու է, դա չեք քննարկում։ Ժամանակավոր կառավարություն ստեղծվելու է թե ոչ, Տիկին Զորաբյան, ումից է ստեղծվելու այդ ժամանակավոր կառավարությունը։ Բոլոր այն քաղաքական ուժերից, այստեղ կուսակցական պատկանելություն չի լինելու։ Ես մյուսը մենք որևէ վարչապետի տեխնացու բոլորը հիմա ման են գալիս մանտրայի պես ասում են բա ով պիտի լինի վարչապետի տեխնացու։ Երբ որ Նիկոլ տեխնացու։ Փաշինյանը կհեռանա, վստահ եղեք քննարկումներ գնում են քաղաքական ուժերի միջև, քննարկումներ կան, տեխնացուների անուններ քննարկվում են, այս պահին ես որևէ անուն Գագիկ Ծառուկյանը հրաժարվել է, ինքը չի ուզում լինել ճիշտ է արել, Գագիկ Ծառուկյանը արժանապատիվ քայլ է արել եւ թող հասարակությունը տեսնի, որ երբ որ փորձում են նաեւ Գագիկ Ծառուկյանին մեղադրել, ասում են, այդ Գագիկ Ծառուկյանն է ուզում դառնա վարչապետ, եթե Գագիկ Ծառուկյանը լիներ վարչապետ, նախ երկիրը այսպիսի վեճակում չէր լինի, որտեղ Գագիկ Ծառուկյանը բնականաբար տնտեսության այնպիսի գիտակ է, որ այսպիսի այս ձեր տնտեսական հեղափոխությունը այսպիսի ջախջախիչ վիճակում չէր լինի, բայց Ծառուկյանն ասաց, որ ինքը չի հավակնում։ Վստահ եղեք, կան նորմալ, իսկապես պրոֆեսիոնալ հայրենասեր մարդիկ, ոչ թե այս երիտ
հայերը, երիտ հայեր, իրենք պատմության մեջ մնալու են որպես երիտ հայեր, ովքեր իշխանության եկան դագաղներով, ովքեր իշխանության եկան մարդկանց այդ թվում կանանց տներին սև լենտեր կապելով, ծաղկեպսակներ դնելով եւ հիմա էլ նույն բանը անում են իմ հանդեպ։ Շարունակում են սպառնալ։ Օրական ես 3 առաջի օրը ես տնից դուրս եմ եկել եւ 2 լակոտ, կներեք այդ բառի համար լակոտ, ես չհասրեցի ֆիքսել, միջև հեռախոսս հանեցի որ նկարեմ, իմ ոտքերի առաջ գցեցին վիզը պոկած, արունոտ վիզը պոկած աղունիկ։ Դա հեղափոխության օրերի իրենց սիրելի գործելակերպն էր։ Իրենց սիրելի գործելակերպն էր, ինձ վախեցնել հնարավոր չէ, սիրելի Դավիթ, ես ունեմ մեղավորության իմ բաժինը, ես այո մեղավոր եմ, որ 2018 թվականին իմանալով 10 տարի աշխատելով Նիկոլ Փաշինյանի հետ, ոչ միայն կողմ եմ քվեարկել, այլև Բարգավաճ Հայաստանն է առաջադրել, իմանալով ով է Նիկոլ Փաշինյանը, իմանալով որ երկիրը կանգնելու է ահա այսպիսի արհավիրքների առջև, միգուցե այո զգուշացել եմ, միգուցե վախեցել եմ իմ երեխայի կյանքի համար, խնայել եմ իմ երեխայի էմոցիաները, որ չտանեն մի դագաղել իմ երեխայի, միգուցե մտածել եմ, որ եթե այսքան մարդ ուզում է այս մարդուն, գոնե մի անգամ մենք պիտի լսենք ժողովրդի ձայնը եւ այո, եթե Բարգավաճ Հայաստանը չառաջադրեր, Նիկոլ Փաշինյանը ինչ էլ աներ, խորհրդարանում գոնե լեգիտիմ ձևով վարչապետ չէր։ Տիկին Զորաբյան, խոսում եք բռնության կոչերից, դուք հիշում եք, չէ՞, որ օրեր առաջ ձեր բռնության կոչերից էր խոսվում, ձեր արած եւ օմբուդսմենն էլ դատապարտեց, դուք ասացիք, որ դա վերնագրային սխալ է եղել, դուք ինչ եք ասել, կասեք։ Ասեմ ինչ է եղել։ Կամ նա արյամբ պիտի հեռանա ինչ-որ էսի բան եք ասել։ Բնականաբար կա սորոսական լրատվամիջոցների մի հսկայական ցանց եւ ի դեպ ես նաեւ ասեմ, որ երբ որ կլինի նոր իշխանություն, իսկ դա կլինի շատ շուտ, ես ինքս բարձրացնելու եմ Հայաստանում Սորոսի գրասենյակների գործունեությունը վերանայելու հարցը։ Այս գրասենյակները, դրանց լրատվամիջոցները 2.5 տարի կազմակերպեցին բանակը, ասելով, որ մեզ ռեգուլյար բանակ պետք չի, կլուբնիկի եւ արտլանչի գովազդներ անելով բանակով, քանդելով ռազմագիտության դասերը վերացնելով, ապականելով եկեղեցին, Թուրքի հետ քարոզելով կոնցեպտը մերժելով ազգ բանակ կոնցեպտը, Թուրքի հետ քարոզելով խաղաղություն։ Այո, ինչ էի ասել ես ասել էի, որ Նիկոլ Փաշինյանը շանս ունի հեռանալու խաղաղ, բայց ճանաչելով իրեն, ես կարծում եմ, որ ինքը կգնա բախումների։ Սորոսական լրատվամիջոցը վերցնում է, խեղաթյուրում է իմ խոսքը, ասում է նա կամ կգնա խաղաղ, կամ կլինի արյուն։ Սորոսական լրատվամիջոցը այդ վերնագիրը թողում է 7 րոպե, այսինքն պայմանավորված ֆեյք ինդուստրիայի հետ։ Ֆեյք ինդուստրիան պոակի հովոն վերցնում է վերնագիրը։ Նա արդեն հմեկի վերցնում է վերնագիրը, տալիս են իրենց ֆեյքերին ծամելու, այդ ընթացքում տվյալ լրատվամիջոցը ինձանից ներողություն է խնդրում եւ ասում է, որ կներեք, շփոթմունք է եղել, խեղաթյուրել ենք, վերնագիրը փոխում ենք, բայց արդեն ստի մեխանիզմը սկսում է աշխատել, այդ ստի մեխանիզմը հանրային տրամադրություններ են ձևավորում մարդիկ։ Եվ ես հիմա դիմում եմ իմ շատ հարգարժան Արման Թաթոյանին, պարոն Թաթոյան, որ դուք կերաք այդ էժանագին խայծը։ Եվ ինձ չասած բարեր վերնագրեցիք, բայց ինչու չեք անդրադառնում ազգային ժողովի փոխխոսնակ Լենա Նազարյանին, ով իր էջում տեղադրել է Լուսակերտի հայհոյանք պարունակող, այդ թվում իմ հասցեին հայհոյանք եւ սպառնալիք, որ կգանք ձեր տներում Նաիրա Զոհրաբյան, այն գրեհիկ հայհոյանքները չասեմ, կմորթենք, էս կանենք, այն կանենք։ Եթե դուք անաչառ եք, պարոն Թաթոյան, բայց ինչի չեք անդրադառնում։ Իդեպ ես Լենա Նազարյանի այդ գրառումները, որը ինքը արդեն հեռացրել է, բայց հեռացրեց 4 օր հետո ամբողջը պահպանված է, ամբողջ ուղարկված է միջազգային բոլոր կառույցներին, թե ինչպես կարող է կինը, ազգային ժողովի փոխնախագահը եւ մայրը խուլիգան զբրոդի բռնության կոչերը եւ հայհոյանքները տեղադրել։ Դուք գիտեք, որ շիշ բռնող падգամավորն էլ է գանգատվում, որ իրեն էլ են սպառնում։ Ուրեմն դա Նիկոլի մանիպուլյացիոն տրուկների մեջ է։ Իդեպ օրական ես իմ մեսենջեր հավելվածի վրա ստանում եմ նաեւ երիտասարդ աղջիկների սպառնալիքներ, իրենք հետո դա անմիջապես հեռացնում են։ Անեծքներ, չէ՞, նաեւ ես անեծքներ էլ եմ տեսնում։ Անեծքներ եւ նաեւ կյանքի եւ մահվան սպառնալիքներ տղամարդկանց կողմից, իրենք հետո դա հեռացնում են, բայց իմ օգնականները դրանք անմիջապես ներբեռնում են եւ դրանք բոլոր ուղարկված են գլխավոր դատախազին եւ ես բոլորի դեմ սկսելու եմ իմ Նյուրնբերգը այդ ֆեյք ինդուստրիայի գլխավոր դատախազ, որ ասում եք, Տիկին Զոհրաբյան, տեսեք, ԱԱՑ-ի տնօրենի նախկին ժամանակավոր պաշտոնակատար Միքայել Համբարձումյանը հաղորդում տվեց հանցագործության մասին, ասաց, որ Նիկոլ Փաշինյանը ինձ հրահանգել էր պատերազմի օրերին ձերբակալել Վազգեն Մանուկյանին, մտածածին հոդվածով չեմ արել, դրա համար գնացել եմ։ Վալերի Օսիպյանը 2 տարի ու կես այդ մարդը եղել է ոստիկանապետ։ Եկավ Ազատության հրապարակ օրեր առաջ, ասաց, որ ես ստացել եմ ապօրինի հրամաններ, չեմ կատարել։
Լրություն։ Չկա գլխավոր դատախազություն Հայաստանում։ Ես չգիտեմ, կա թե չկա, ես մի բան կարող եմ ասել, բոլոր նրանք, ես հիմա դիմում եմ ԱԱԾ-ին, դիմում եմ ուժային կառույցներին, եւ իդեպ ասեմ, մեր տղաները ում օրը 50 անգամ տանում են ոստիկանական համակարգեր, եթե դուք լսեք, ես ինքս լինում եմ, գնում եմ, որպեսզի նաեւ մարդու իրավունքների պաշտպան հասկանամ, խոսեմ, եթե լսեք, թե ինչ են ասում իրենք Նիկոլ Փաշինյանի մասին։ Ավելի մեծ արհավիրք։ Բայց ինչու են կատարում այդ։ Եթե այդպես է, ինչու են կատարում այդ։ Ես չգիտեմ, այդ ֆենոմենը ես չեմ հասկանում։ Ես հիմա դիմում եմ ԱԱԾ-ին, դիմում եմ Պաշտպանության նախարարության ազնիվ պարկեշտ մարդկանց, դիմում են ոստիկանության համակարգին, որ թույլ եք տալիս, որ ձեր անվան տակ օլիգարխների թափթփուկներ, ուրեմն չինական այսպես բլուզներով ներխուժեն եւ հաշվեհարդար տեսնեն։ Հիշեք, դուք վաղը օրենքի ողջ խստությամբ պատասխան եք տալու։ Եթե դուք մտածում եք, որ Նիկոլ Փաշինյանը ձեզ համար եւս անվտանգության երաշխիքներ է կորզելու, սխալվում եք, ինքը գնալու է, ինքը միգուցե կարողանա ընդհանրապես փրկել փախցնել իր ընտանիքը, բայց դուք մնալու եք եւ այդ դավաճանի խարանը, դավաճանի հանձնարարություններ կատարողի խարանը մնալու է ձեզ վրա։ Մի կատարեք Արցախը հանձնածի հրահանգները, մի կատարեք, կանգնեք ժողովրդի կողքը, ժողովրդի ով ասում է մեզ րոպե առաջ պետք է նոր բանակցող, որպեսզի մենք կարողանանք Ռուսաստանի հետ միասին, իդեպ Ռուսաստանի հետ միասին, որտեղ գիտեք, երբեմն ինձ մոտ տպավորություն է, թե հիմա Արցախի պատասխանատուն Ռուսաստանի նախագահն է, որտեղ խոսում է այն մասին, որ ձմռանը պետք է այո։ Բաուր է մեր իշխանությունը, Արցախում ենք ինքնիշխանություն չունենք։ Դե չկա Արցախում իշխանություն չկա, Արցախի նախագահին տեսակ, երեք եկել էր եւ երկու սրբափիղծ գնացին մտան Մայրաթոր, այդ Մայրաթոր ես այլևս չեմ մտնելու Մայր տաճար, որտեղ այնտեղ մտել են ները։ Հա, Ռուսաստանի նախագահն է այսօր զբաղվում Արցախի շենքերի վերականգնման խնդրով, Արցախի ջերուցման խնդրով, տեղահանվածների խնդրով, այսինքն ուր է Արցախի իշխանություն չկա, նրանք բոլոր օրենքի առաջ պատասխան են տալու եւ հորդորս նորից մեկն է ոստիկանությանը, ԱԱԾ-ին մի կատարեք հերացող դավաճանի հակադրությունները։ Տիկին Զորաբյան, տեսեք, պատասխանատվությունը հիմա Նիկոլ Փաշինյանը այսպես ապակենտրոն փորձեց բաշխել ոլորտային պատասխանատուների վրա։ 3 նախարար է փոխել, արտաքին գործերի եւ պաշտպանության նախարարները նախ եւ առաջ։ Եվ տպավորությունն այն է, որ այս մարդիկ են անմիջական պատասխանատվությունը կրում, թեև այնտեղ ինչ ստորագրությունն է դրված։ Դուք շարունակում եք պնդել, որ հիմնական պատասխանատուն նա է եւ նա չպետք է մտածի նույնիսկ որևէ կադրային փոփոխության մասին, նա ինքը առաջինը պետք է հեռանա։ Ես շատ ցավում եմ Արա Այվազյանի համար, իմ լավ բարեկամ, իմ լավ ընկեր, ով համաձայնվեց ընդամենը շատ կարճ մեկ մաքսիմում ամսվա համար ստանձնել արտաքին գործերի նախարարի պաշտոնը Մեսրոպի համար, ով իսկապես պրոֆեսիոնալ տնտեսագետ է։ Ժամանակին նաեւ ձեր թիմում էր։ Այո, այլընտրանք, հա, դուք առաքելություն կներեք կուսակցությունից, դուք ուղակի փակեցիք ձեր ապագայի ցանկացած հնարավորություն վերցնելով Նիկոլ Փաշինյանի հետ դավաճանության պատասխանատվությունը։ Բաղաշակ Հարությունյանը Նիկոլ Փաշինյանի ռազմական գծով խորհրդականն էր եւ ռազմական գծով խորհրդականով երևի թե ահա այս պարտության սխեման է խորհուրդ տվել, հա։ Ու դեպ ամենաշատը նախկիններից հենց նա է 99-2000 թվականներին նա է նախարար եղել։ Բաղաշակ Հարությունյանը ինձ համար գոյություն չունի, նա ինձ համար հանգած քաղաքական, հա, կներեք այդ բարի համար պաշտոնյա է, բայց եթե նա եղել է նրա ռազմական գծով խորհրդականը եւ մենք այսօր ունենք կապիտուլյացիոն ամենախայտարակ պայմանագիրը, բնականաբար ինչպես է նա կարող այդպիսի մարդը, որ բնականաբար այդպիսի խորհուրդներ է տվել, դառնալ։ Դուք բոլորդ կիսում եք Նիկոլ Փաշինյանի հետ այս դավաճանության պատասխանատվությունը։ Նիկոլ Փաշինյանը ում ուզում է փոխի, ում ուզում է բերի, ուզում է հիմա գնա Քիմ Քարդաշյանին բերի եւ նշանակի, ասեն, գիտության, կրթության, մշակույթի նախարար, մտածելով, որ իր այսպես հա զինվորիկներին, հա, տեղաշարժելով ինքը կարողանալու է իր համար ժամանակ ձգել։ Նիկոլ Փաշինյանի հետ հաշվարկի ժամացույցը միացրած է իր կներեք այդ բարի համար գավառական շուստրիությամբ մեր դեմ այսօր էլ իր այդ Ստյոպա Սաֆարյանի ֆեյքը ընկել է, ասենք Սամվել Մկրտչյանի, իմ Սամվել Մկրտչյանի անձնական կյանքն է փորփրել նախկին կանանց եւ այլն եւ դա արվում է ուղիղ Նիկոլ Փաշինյանի անձնական հրահանգով։ Գիտեք, վերջին մի բան պատմեմ ձեզ, շատ ցավալի պատմություն, որ հասկանանք, թե մենք ինչպիսի ստոր մարդու հետ գոյություն ունենք, գործ ունենք։ Մոտ 10 տարի աշխատել եմ հայկական ժամանակում 2007 թվականի
նոյեմբերին, սա այս առաջի անգամ եմ պատմում մեծ ցավով։ Ես Նիկոլ Փաշինյանին իրազեկեցի 2 ամիս առաջ, որ մինչև դեկտեմբեր, մենք դեկտեմբերի 25-ին գնում էինք արձակուրդ հայկական ժամանակում, նոր տարի գալիս էինք։ Ասեցի, որ ես մինչև դեկտեմբերի 25-ը աշխատելու եմ եւ այլևս գնալ եմ։ Ինքը փորձեց համոզել եւ այլն, չստացվեց մեր խոսակցությունը, որտեվ ես ասեցի, որ խորհրդարան եմ գնում, ես ուզում եմ ինձ փորձել քաղաքականության մեջ դուրս եկա։ Մարտի 2-ին մահացավ հայրս։ 2007 թվականի այդ ժամանակ Գառնիկը Գևորգյան հայկական ժամանակում էր աշխատում իմ լավ ընկերը Գառնիկը որտեղ ես 10 տարի աշխատել է այդ հերթում փոքր ցավակցություն գրեց մահացել է մեր երկարամյա լրագրող Նաիրա Զոհրաբյանի հայրը հոգեհանգիստը Սուրբ Հակոբ եկեղեցում այսինչ օր այսինչ ժամին երեկոյան գալիս է խմբագրություն Նիկոլ Փաշինյանը եւ իմ հոր մահվան ցավակցությունը թերթի ցանում է այսինքն այո դե հիմա հասկացեք թե մենք ինչպիսի քինախնդիր մանրախնդիր անձամբ հանում է որից հետո Գառնիկ Գևորգյանը թերթից դուրս է գալիս հասկանում եք թե մենք ինչպիսի մանրախնդիր քինախնդիր մանր պստլիկ անձնավորության հետ գործ ունենք քինախնդիր մանր եւ ես կիսում եմ Լևոն Զուրաբյանի յուրաքանչյուր բառը հիվանդագին փարասեր դիլետանտ Ով Լևոն Զուրաբյանը շատ լավ գիտի, նրանք տասնամյակների զինակից ու ամախոհ են եղել։ Մեր ժամանակը սպառվել է, շնորհակալ եմ անչափ Տիկին Զոհրաբյան, համբերություն ձեզ եւ բոլորիս, մենք առաջիկա դարձել կհանդիպենք, մի բառ գիտեք, ես մարդկայնորեն մեծ ցավ զգացի, ապրեցի որպես հայ, երբ որ լսեցի Ռուսաստանի նախագահին, ով ասեց, որ Դադիվանքը եւ Ղազանչեցոցը իմ անձնական հովանավորության տակ է։ Ես ամիջապես հիշեցի Նիկոլ Փաշինյանի խոսքը, ով ասեց տրանսգենդեր մելը իմ անձնական Մեկ էլ որ Շուշին դժբախտ ու դժգույն էր, բայց Ղազանչեցոցը ամեն դեպքում Պուտինի։ Այո, իմ անձնական, երբ որ ասեց տրանսգենդեր մելը, իմ անձնական հովանավորչության տակ է, այնպես որ մեր վախը չափած է, ինչ ուզում ա թողանեն, գիտեն, որ հիմա քրեական գործերել են պատրաստվում, հա, այսպես սարքել։ Իդեպ մի բան էլ ասեմ, ավարտենք, ի տարբերություն իրեն քրեակատարողական հիմնարկներում էլ, եթե ես գնամ, ես շատ ավելի մեծ հեղինակություն ունեմ, քան ինքը այն ժամանակ, երբ որ նստած էր քրեակատարողականներում, փակագծեր չբացեմ, հասկացաք։ Շնորհակալ եմ Դավիթն ընդունելու համար։ Զրուցում էի Ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արգավաճ Հայաստան խմբակցության անդամ Նաիրա Զոհրաբյանին։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Քելբաջարի շրջանի անարյուն հանձնմանը մնացել է 2, իսկ Լաչինի շրջանի անարյուն հանձնմանը 7 օր։ Սա ես հիշեցնելու եմ ամեն օր։ Հաջողություն։